Բարև ձեզ։ Anti-Fake-ի եթերում այսօր կքննարկենք, թե ինչ են խոսել եւ ինչի մասն են լրել Facebook-ում անցնող շաբաթվա ընթացքում։ Անցնող շաբաթվա Facebook-յան հերոսը Նիկոլ Փաշինյանն է, ով աննախադեպ ռեկորդ սահմանեց։ Շաբաթվա մեջ երկու անգամ կրկնեց, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, հայտարարեց, որ Հայաստանը կադաստրի թուղթ չունեցող երկիր է։ Այլ կերպ ասած, Հայաստանի Հանրապետությունը գոյություն չունի։ Ընդդիմադիրները կոշտ կերպով արձագանքեցին Նիկոլ Փաշինյանի անթաքույց դավաճանական հայտարարությանը։ Գրեցին, որ Նիկոլ Փաշինյանը նոր զիջումների է պատրաստվում, կասկածի տակ է դնում Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Մեր պետության սահմանների որոշման հարցը թողել է Ալիևի ողորմածությանը։ Ընդդիմադիրների քննադատություններին զուգահեռ իշխանության ներկայացուցիչները դրանց սպասարկող օղակները փորձեցին իրենց դավաճանությունից բաժիններ հատկացնել նախորդ իշխանություններին։ Զավեշտալին այն է, որ Նիկոլ Փաշինյանը կովերի բարօրության մասին ավելի շատ է մտածում, քան Հայաստանի և Արցախի անվտանգության մասին։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը մայիսի 22-ին հայտարարությամբ հանդես եկավ, որով կոչ է արել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նախկին նախագահներին դատապարտել Նիկոլ Փաշինյանի մայիսի 22-ին արած հայտարարությունը, հակառակ դեպքում նրանք կհավասարվեն Նիկոլ Փաշինյանին։ Հայաստանի Հանրապետության երկրորդ և երրորդ նախագահների արձագանքներ այդ հայտարարությանը չուշացան։ Նրանք նշեցին, որ Նիկոլ Փաշինյանի դավաճանությունները ակնհայտ են եղել, դրանց մասին միշտ բարձրաձայնվել է։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հավելել է, որ եղել և հաստատապես շարունակում է լինել Արցախի իր քույրերի ու եղբայրների կողքին հավատարիմ իր մարտական ընկերների շիրիմների առջև տված երդմանը, կիսած չթողնել համատեղ սկսած գործը։ Ընդդիմադիրներն իրենց հերթին հանդիմանել են Արցախի Հանրապետության ազգային ժողովի ուշացած զարթոնքին։ Գաղտնիք չէ, որ ԿՊԱ-ականների համար ազգային ժողովը և ջունգլիները նույն կատեգորիային են դասվում։ Իսկ իրավապահները այդ ջունգլի անբաժան մասն են կազմում։ Ասած նապացուցող հերթական դրվագին են ականատես լինում մայիսի 23-ի ազգային ժողովի նիստում։ Անցնող շաբաթ, ինչպես Նիկոլ Փաշինյանի աջակիցներն են ասում, անկոտրելի Նիկոլը գնաց Մոսկվա։ Մոսկվայում մի կուշտ փորհաց կերավ, իսկ նրա աջակիցները Facebook-ում ինչ-որ հաղթանակ էին տոնում։ Գուցե Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում կովերի իրավունքների պաշտպանության հարցը լուծեց։ Այս շաբաթվա համար այսքանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ քննարկելու, թե ինչ է խոսել և ինչի մասն է լրել Facebook-ը։